Ողջույն բոլորին, այսօր հայկական խոհանոցում պատրաստում ենք նեխուրով շատ համեղ եւ առողջարար աղցան։ Եթե առաջին անգամ եք միացել հայկական խոհանոց ալիքին, խնդրում եմ բաժանորդագրվեք եւ սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի բաց չթողնեք իմ համեղ բաղադրատոմսերը։ Նեխուրի ցողունային հատվածը առանձնացնում եք տերևների հատվածից։ Իսկ լուսնաձև կտրտում ենք 1 գլուխ սոխ։ Սովորաբար նեխուրը օգտագործում ենք մարինադներ եւ թթուներ պատրաստելու ժամանակ, բայց տապակած վիճակում այն շատ ավելի համեղ է։ Կացայով ջուր ենք դնում գազօջախի եւ թողնում ենք, որպեսզի եռա։ Համեմում ենք աղով։ Երբ սկսի ինտենսիվ եռալ, ավելացնում ենք ցողունային հատվածները։ Խորհուրդ է տրվում բոլոր կանաչիները շոկի խաշել միանգամից եռման ջրի մեջ, քանի որ այդպես պահպանվում են վիտամինները։ Անհրաժեշտություն չկա կանաչիները շոկի խաշել առաջ ջրի մեջ, բավական է, որ այն ամբողջությամբ ծածկվի։ Ցողունները շոկի խաշում ենք 10 րոպե։ 10 րոպե անց ավելացնում ենք տերևները։ Տերևները եւ ցողունները եփում են տարբեր ժամանակահատվածում։ Տերևները եփում են ընդամենը 5 րոպեում։ Նեխուր լավացնում է մարսողությունը։ Կարգավորում է նյութափոխանակությունը, ինչպես նաև իջեցնում է շաքարի մակարդակի պարունակությունը արյան մեջ։ Այդ պատճառով հաճախակի ներառեք նեխուր սննդակարգում։ 5 րոպե շոկե խաշելուց հետո հանում ենք նաև տերևները։ Թավայի մեջ դնում ենք 50 գրամ կարագ եւ ավելացնում ենք 1 ճաշի գթալ արեւածաղկի ձետ։ Դա անում ենք նրա համար, որպեսզի կարագը չայրվի։ Ավելացնում ենք սոխը եւ տապակում ենք մինչեւ թափանցիկ դառնա։ Կոտրում ենք 4 հատկիտ եւ համեմում ենք աղով եւ սև պղպեղով եւ մի լավ հարում ենք։ Սոխը արդեն տապակվել է։ Ավելացնում ենք կանաչին, մի լավ խառնում ենք, ավելացնում ենք հարացավկիթները, կրկին խառնում ենք, որպեսզի ամբողջ կանաչին պատված լինի ձվով, եւ թողնում ենք, որպեսզի տապակվի եւս 2-3 րոպե։ Դե ինչ, մեր աննկարագրելի համեղ նեխուրով աղցանը արդեն պատրաստ է։ Դուք էլ պատրաստեք այս եղանակով, եղեք առողջ եւ օրհնված։ Եվ իհարկե վերջում չմոռանաք բաժանորդագրվել հայկական խոհանոց համով հոտով ալիքին։ Ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։